Գյումրու խնդիրներից, առաջնային խնդիրների վերաբերյալ խորհրդակցություն ենք ունեցել նախագահի հետ։ Ամենակարևորագույններից մեկը մեր երկրաշարժին անօթևան մնացած բնակիչների հարցն է։ Ինչպես որ 2000-ական թվականների սկզբին շինարարության այրուձի բաժինը տեղի ունեցավ երկրորդ նախագահի օրոք, այդ թափը գնալով մարեց, այս վերջին 8 տարիներին չտեսանք որևիցե գործ, բացի փուչ դատարկ խոստումներից։ Հիմա եկել ենք, որ ասենք, հաղթանակից հետո շատ կարճ ժամկետներում Գյումրին ազատվելու է տնակներից։ Սկսած գործը նորից վերջացնելու է նախագահան։ Այս տոկունությամբ լցված բոլորս միասին ամսի 7-ին, համար 17-ին։